սա փոփանակիտարանն է, մենք տակնու վրա ենք անում հայրենական փոփը, ինչ որ հետաքրքիր բան գտնելու մարախույսով։ Հանրագիտարանն այս անգամ կանգ է առել մեր ամերիկյան շարքի վրա։ Հրեշտակների քաղաքում մեր նկարահանումները շարունակվում են։ Հայկական փոփ իրականության ամերիկյան կողմը բարդ է։ Ինչ է կատարվում օվկիանոսից այն կողմ։ Անվերջ դեպրեսիվ հոգեվիճակից բացի պարզվում է, նրանք նաև աշխատում են։ 3 տարբեր ճակատագրեր, 3 պատմություններ եւ 3 հանգուցալուծում։ Այսօրվա փոփ հանրագիտարանի հատորը հետեւյալն է։ Դիտեք այսօր փոփ հանրագիտարանի եջերում հայկական փոփի ամերիկյան կողմը։ Լսարանին թարմ միսը հարկավոր։ Give me a minute. I'm ready. Սեփական խոսքերը երբեմն հենց Անիի դեմ են աշխատել։ Թե անձնական հարցերում ամուսնության երկրորդ անգամ ես չեմ շտապում։ Մենք տակնու վրա ենք անում հայրենական փոփը, ինչ որ հետաքրքիր բան գտնելու մարախույսով։ Այս դարում դիք արտիստներ չեն կարող անման։ Համաշխարհային փոփը երիտասարդացել է։ Եթե նախկինում ֆանատիզմով տարապում էին երիտասարդ աղջիկների կամ տղաների համար, ապա այժմ Ջասթին Բիբերի, Սելենա Գոմեսի, One Direction խմբերի ֆենոմենալ մասսականությունն ապացուցում է, որ լսարանին թարմ միսը հարկավոր։ Մանկական Եվրատեսիլի 2009-ին փոքրիկ Լուարանց հնցեց բոլորին՝ իր էներգետիկայով եւ հասուն երգչուհուն բնորոշ պրոֆեսիոնալիզմով։ Այն լուրը, որ աղջիկը բնակվում է Ռուսաստանում, տարածվեց անմիջապես եւ հետագայում արդեն բնականon թված նրա ոլորտից անհետացումը։ Լուարան այսօր մշտական բնակություն է հաստատել ԱՄՆ-ում։ Երիտասարդ երգչուհին հայտնի Պարող Միհրանի աջակցությամբ փորձում է ներխուժել լայն շուկա։ Վտանգավոր տարիքի այս գործընթացի մասին փորձեցինք տեղեկանալ հենց տեղում։ YouTube-ում արդեն հայտնի երգերի cover տարբերակների տարածումը հայտնություն բերեց դեռահաս Բիբերին։ Մի օրում միջազգային երաժշտական արտադրության պրոդյուսերական մագնատները գլուխ կոտրեցին տղայի հետ պայմանագիր կնքելու համար։ Lady Gaga-ի հայտնի երգի cover տարբերակը Լուարան YouTube-ում թեև ընդամենը 3700 դիտում բերեց, այնուամենայնիվ այս միջոցով հայտնություն դառնալու այս մեթոդը դեռ ցուցակից վերջնականապես հանել պետք չէ։ Madonna-ի, Britney Spears-ի, Ricky Martin-ի եւ այլոց կողքին բեմում մեջ-մեջքի տված Միրանը մի օր որոշեց երգչի կարիերա հարթել։ Նրա առաջին Արմենիա տեսահոլովակն ակնարկում էր, որ տղայի հավակնությունները երաժշտական առումով պետք է Հայաստանի տարածքում սահմանափակվեին։ Հետո արդեն հաջորդեց If You Want To տեսահոլովակը, որով աշխարհահռչակ հայ պարող ամրապնդեց իր դիրքերը նաև բարձրախոսի առաջ։ Մինչդեռ այսօր Միրանն իրեն երգից չի համարում։ Անձնական կյանք հարթելուց ու երջանիկ ընտանիք կազմելուց հետո նա որոշեց ուժերը փորձել երաժշտական պրոդյուսինգի ոլորտում։ Անկեղծ ասած, ես երբեք ինձ երգից չեմ համարել, իսկ որպես պարող ես հասել եմ այն նպատակին, որ ես միշտ երազել էի։ Հիմա զբաղվում եմ ավելի քորեոգրաֆիով, բեմադրել եմ շոուներ Սելինա Գոմեզի համար, Ricky Martin-ի, Victoria Justice-ի տարբեր TV շոուների եւ տարբեր թուրեր։ 2010 թվականին, երբ ես Երևանում էի, Լարան ինձ հարցնում էր ամերիկայի շոու բիզնեսի մասին, այն ժամանակ հարցերը ավելի մանկական էին, բայց հիմա իր վերաբերմունքը իր աշխատանքի շատ լուրջ է, ես կարծում եմ հերոս կտանի։ Բոլորը գիտեն, որ Լոս Անջելեսը երաժշտության եւ կինոյի առումով աշխարհի կենտրոնն է, եւ յուրաքանչյուր երգիչ կամ դերասան երազում են այստեղ ստանալ լավ կրթություն պրոֆեսիոնալ մասնագետների մոտ։ Ինչով ես հիմա զբաղվում եմ։ Մեծ արտիստներից ում հետ ես բախտ եմ ունեցել աշխատելու, ես չեմ ճանաչում մեկին, որը հաջողությունը իրեն հեշտ է տրվել։ Դա տարիներով մեծ աշխատանք է, օրը 24 ժամ փորձ, պիտի ունենաս տաղանդ, աշխատասերություն, մի քիչ բախտ, մասնակցես հարավոր ադիշների ու դրանից հետո ճիշտ ժամանակին լինես ճիշտ տեղում։ Կարելի է ասել, որ Ամերիկայում հայտնի դառնալը շատ ավելի դժվար է, քան թվում է,
քանի որ ամեն մեկը փորձում է եւ պայքարում է հայտնի դառնալու համար այստեղ, բայց այս այդ մրցակցությունը դուր է գալիս եւ չի վախացնում։ Եթե հայ աղջիկը պատրաստ լինի այս շուկան մտնել, կարծում եմ բոլորը ուրախ կլինենք, որովհետեւ կգա նոր անուն, նոր ստայլ, նոր աստղ, նոր բիզնես։ Լուարային իհարկե շատերը կհիշեն միայն մանկական Եվրատեսիլու նրա պրոֆեսիոնալ ելույթով, բայց միթե այդքանը քիչ է դեռահաս աղջիկը համար։ Իդեպ երիտասարդ երգչուհին ԱՄՆ-ում արդեն մտածում է իր առաջին զայնասկավառակի, հաջորդ տեսահոլովակի եւ միջազգային հայտնության մասին։ Հերթական ֆոտոշարք նկարահանումներ ու տասնյակ ժամեր զայնագրման ստուդիա։ Սալուարայի նոր կենսակերպն է։ Այնինչի մասին երազում են դեռահաս աղջիկները՝ իրենց սենյակների պատերին տեսնելով իրենց կուրքերի պոստերները։ Հիմա աշխատում ենք իմ ամերիկյան ձայնասկավառակի վրա։ Ձայնագրել ենք մի շարք երգեր, եւ այս վերջերս նկարահանել ենք տեսահոլովակ, որը հույսով եմ բոլորին դուր գա։ Աշխատում ենք երկրորդ տեսահոլովակի վրա, որը շուտով պատրաստ կլինի։ Իմ դուրս շատ է գալի Լարայի professional վերաբերմունքը իր աշխատանքի հանդեպ։ Ինձ դուր է գալի, ոնց է Լարան կարող կենթանի երգել, պարել, նվագել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր ինձ հիշում են Եվրոտեսիլից։ Եվրոտեսիլից մնացել են միայն շատ լավ հիշողություններ, եւ մեկ անգամ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր ինձ օգնել են։ Ալեքսան Հարությունյանին, Նաջեզա Սարգսյանին, Դիանա Մնացականյանին, խորեոգրաֆ Արտյոմին եւ բոլոր աղջիկերին, ովքեր ինձ բարել են։ Բացի Եվրոտեսիլից ես մասնակցել եմ վախտել եմ նմանատիպ շատ միջազգային մրցույթներում, ունեցել եմ շատ հրավերքներ, բայց մեծ մասից հրաժարվել եմ, քանի որ պետք էր ընտրություն անել կամ մասնակցել այդ համերգներին, կամ էլ զարգանալ երաժշտական գծով։ Մենք ընտրեցինք երկրորդը, դրանով էլ բացատրվում է իմ ժամանակավոր բացակայությունը։ I mean, whatever feels better, you know? And then just spread my wings and fly. Անի Քրիստին միշտ էլ քննարկվողների շարքում է եղել, իսկ անսահման անկեղծությունը միշտ հակասությունների առիթ տվել։ Սեփական խոսքերը երբեմն հենց Անիի դեմ են աշխատել։ ԱՄՆ տեղափոխվելն ու կարճ ժամանակ անց ամուսնալուծությունը Անիին ստիպեցին մի պահ կանգ առնել։ Անին մշտապես չափազանց անկեղծ ու բաց է եղել իր բոլոր հարցազրույցներում։ Այս անգամ էլ Անին խոսեց այն ամենի մասին, ինչի մասին երկար էր լռում։ Երկչուհու մասին օթում կախված մի շարք հարցեր իրենց հստակ եւ սպառիչ պատասխանը ստացան, երբ ԱՄՆ-ում մենք հանդիպեցինք Անի Քրիստին։ Երբ քաղաքական ուղղվածության թերթերը սկսեցին արդարնալ Անի Քրիստի ԱՄՆ-ում տեղի ունեցած ամուսնությանը, թվում էր սա երկչուհու հանրային կյանքում կարևորագույն իրադարձություններ։ Երբ ամուսնալուծությունից հետո այդ հրապարակումների թիվը կրկնապատկվեց, դժվար էր պատկերացնել, թե ինչպես երկչուհին պետք է հաղթահարի ճգնաժամը։ Միջդեռ հաճախ մենք լրատվամիջոցներն ու հասարակությունն իրավիճակն ավելի է բարդացնում, քան իրականում կա։ Այի այդ փոքրինչը այստեղ հեչ, որ ասում են բառը չի, բայց ասենք դրիվ մեծին չի ուրեցվել։ Չգիտեմ, ես ամեն դեպս կարծում եմ, որ Ամերիկայի իմ այցելությունը ինձ համար շատ ավելի ճիշտ եւ դրական ազդեցություն ունեցավ, չնայած բացասական էր այն առումով, որ կապուտ էկրանից այդ բոլոր տեսակի հաղորդումներից մի փոքր իմ անունս եւ ֆիզիկապես իմ ներկայությունս պակասեց, բայց
պետք է ասեմ, որ ապագա իմ կյանքի համար ամերիկան ինձ համար շատ միշտ ճանապարհ էր։ Ես շատ ուրախ եմ, որովհետև շատ բաներ ինձ համար պարզ դարձան, թե մարդկային, թե հոգեբանական, թե ընդհանրապես որպես մարդ ձևավորվելու։ Եվ երբ որ ես ինձ հիշում եմ Հայաստանում, ես ինչի եմ ուզում իմ մասին ավելի շատ ասեմ, որ իմ կոլեգաները շատ չվիրավորում, որովհետև միշտ երբ որ մենք մի բան ուզում ենք ասելու, մենք առաջինը մեզ վրա ենք վերցնում օրինակը։ Մենք մեզ թվում է Հայաստանում, որ մեզանից լավը չկա, որ ամեն ինչ, ինչ որ մենք անում ենք, դա գիտես, այ եթե ես գնամ այստեղ, ես կլինեմ առաջինը եւ այլն, եւալի դիտում ա ոչ ոք ոչինչ չփորձի համոզել, որ նույնիսկ եթե բարձրաձայն չէ, ապա ամեն մեկի իր մտքում մտածում է, որ դա այդպես է, բայց հիասթափացնող եղավ պատասխանը, դա այդպես չէ, սիրելիներս, եւ ամերիկան եւս մեկ անգամ ապացուցում է քեզ դրա մասին, եւ այն մաքսիմումները, որոնք բավարարում են քեզ քո հայրենիքում, դրանք էստեղ եթե ոչ մինիմում, ապա միջին սանդղակի վրա են։ Դու եթե ուզում ես ինչ որ միտեղ հասնել, թեկուզ ինչքանով որ քո անձը պատրաստ է, այսինքն 99%-ով դու պետք է շատ շատ աշխատես, իսկ դրա համար տարիներ են պետք։ Ես մաքսիմալ եղել եմ անկեղծ, միշտ իմ հանդիսատեսի հետ, միշտ, նույնիսկ երկացանկի մեջ եթե եղել եմ երկել, որոնք որ ասենք դուր չեն եկել ինֆորմացիան, ես ասել եմ կներեք, այդ պահին ինստիտուտը դա է ուզում, ես արել եմ դա։ Եթե չեք ուզում այդ երգերը լսել, կարող ես ուրիշ տրակերեր ունեմ, կարող եք դրանք լսել։ Այսինքն երբեք իմ մոտ այդ աֆերիստությունը, եւ չգիտեմ ցավոք սրտի, թե բարեբախտաբար, այդ աֆերիստությունը իմ մեջ չկա մարդկային, եւ հարաբերությունների մեջ, եւ արվեստի մեջ, եւ նույնը իմ ընտանեկան դրությունը, որը որ եղավ։ Այսինքն ես շատ մաքսիմալ անկեղծ էի, և միգուցե դա կարող է հետաքրքրություն առաջացնել խոսակցություններ, բայց ի զարմանս ինձ, լինելով ես բավականին խելացի շատ իմ գործունեության մեջ, ես ունեցա կյանքում սխալ, այսինքն չեմ կարող ասել դա ճիշտ է կամ թե սխալ, առաքի չգիտեմ, բայց այ ոնց որ ասում ես ամեն ինչ թողնել Հայաստանում, եւ այդ հիմա շատ մարդիկ կան ասում, եթե չամուսնանայիր, մնա իր այնտեղ, ավելի քայլերդ առաջ կներ, առաջ կներ, բայց չէ, ես միշտ ինձ ուզեցել եմ, որ իմ արվեստի հետ մեկտեղ լինի ինձ համար շատ լավ ընտանիք, որը որ ինձ համար երազանք է, այսինքն երեխաներ, ամուսին եւ այլն, եւ այլն։ Առաջին անգամ իմ երազանքի հետևից գնալը փաստորեն սխալմունք էր, ժողովրդական ասացված կա, չնայած չեմ համարում, ասում եմ արվեստը երկու ոտքով հակառակն է, որտեղ ասում են դու այդքան խելացի, այդքան աշխուժ աղջիկ, ինչպես կարող էիր սխալվել, բան ուզում ասեմ, այդ ուղղությունից խոսում ա, ինքն էլ հազար անգամ այդպես սխալվել ա, ուղղակի այդ պահին պետք է այդ ֆրազան ասի, էլի, բոլոր մոտ էլ կլինի։ Համենայն դեպս շատ մարդիկ ասում են՝ միգուցե սա PR-ը, բան, ամա դա Հայաստանում այդպես հիմար բաների վրա, այսինքն PR անել, բան, այդ հենց մի 10 տարի երևի ու սա գիգանտային մեծ երկիր է, որ դու ամեն վարքյան չգիտես քո հետ ինչ կարող է լինել, դրա համար թե անձնական հարցերում ամուսնության երկրորդ անգամ ես չեմ շտապում, եւ չգիտեմ, երևի տարիքի հետ արդեն այդ բծախնդրությունը առաջացել ու սխալ վիճակը առաջացել, որը մի քիչ վախենալու է, որովհետեւ երբ որ 25 տարեկան է, ես չեմ թաքցնում, ես արդեն 26 տարեկան եմ, չի լինում արդեն որ 25 անցնում, ասում եմ կինա կամ մարդը սկսում է բծախնդրի դառնալ, բան, հիմա չգիտեմ, իմ մոտ այդ վախն է, թե բծախնդրությունն արդեն քիչ-քիչ այդ ասեղով ինձ զգացնել տալի, չգիտեմ, բայց ես կարծում եմ, որ այս հարցում էլ Աստված ինչպես որ կկանենա։ ԱՄՆ-ում բնակվելու տարիներին երկչու կյանքում շատ բան է փոխվել։ Անին այլևս վարդագույն ակնոցով եւ նախկին երանդով չի հետևում հայկական շոու բիզնեսի զարգացումներին։ Չի պատրաստվում ինքնանպատակ կրկին տեսահոլովակներ նկարահանել, վատնել գումարներ, որոնք երբեք նույն ճանապարհով չեն վերադառնա։ Ավելին, երկչուին սեփական հետեւություններն անելուց հետո այժմ կարծում է գործընկերներին խորհուրդներ տալու ժամանակն է։ Ճանաչումը, որը որ եկավ ինձ մոտ, դա այնքան անսպասելի էր ինձ համար, որովհետև 15 տարեկան աղջկա համար, որը դերևս դպրոցը չէր ավարտել, ինքը չէր կարող նույնիսկ երազում պատկերացնել, որ մի օր կարող է արթնանալ ու շատ մարդիկ իրեն ճանաչեն, գկախառնվեն փողոցում եւ այլն, եւ այլն։ Բայց ինչպես ասում են, ամեն ինչ Աստծո ձեռքերում է, ինչպես նաեւ ինձ ճակատագիրը եւ այն ամեն ինչ, ինչ որ եւ հիմա է։ Գիտես, այդ ներքին նախանձը, որը որ ես անկեղծ եմ, եւ հիմա էլ պետք է անկեղծ ասեմ, որ երբ որ մարդ չի լինում ասպարեզում կամ իր աշխատանքով չի զբաղվում, այդ փոքրիկ նախանձը մասնագիտական շատ գլուխ է բարձրացնում, այսինքն եթե դու TV-ով տեսնում ես մի մարդ, որը քո ժամանակին, այսինքն չկար կամ կար մի քիչ ավելի պասիվ էր եւ այլն, բայց հիմա ունեն գործունեություն, բան, շատ մարդկանց մոտ բնական ռեակցիա նախանձը առաջանում, եւ
զարմանալի մի բան, որ ինձ մոտ այդ չկա։ Մեր Հայաստան Հանրապետությունը փոքրիկ է բան, բայց այդտեղ էլ այնքան անաթար բաներ կան եւ ինձ թվում է, որ շատ հարցերում, շատ-շատ դեպքերում ասենց լացկան են երկրներից չեմ որ մտածում։ Այս մրցանակը ինձ չտվեց հիմա, ոչ, ես բոլոր մրցանակաբաշխություններից ունեմ մրցանակներ եւ բար փիրոջ, դրանք բոլորը իմ քրտինքով են արված։ Չենք ասում երրորդ անգամ հին մրցանակաբաշխությունից, մենք ագահ չենք, մեզ մեկն է բավարար է։ Եվ ես կարծում եմ, որ այն մարդը, որը որ կայացած է իր երկրում, եթե կարողացավ ունենալ այդքան քաջություն, ես այդ տղամարդկություն այդ բառը չեմ ցերեմ, որ կանանց է վերաբերվում, բայց եթե ունեցավ այդքան տղամարդկություն եւ այդքան ուժեղություն, որ կարողացավ այդ ամեն ինչ ինչ-որ ասեցի, փոքր ինչ հասել է այս անգամ, այդքանը կարողացավ թողնի եւ գնա ինչ-որ միտեղ ապրելու, որտեղ Նորքյան, գույները տարբեր են, մարդիկ ուրիշ ձև են, շփվում մեկը մյուսի հետ։ Բոլորը շփտում են, չես հասկանում, այդ ժպտած լավա թե վատա, այսինքն այդ ամեն ինչին պատրաստ դինելը, փակ աստծո, ես ինձ դա ուժերը դարձրել։ Եվ կարևորը ավելի բարի, քան կարող էի լինել ես Հայաստան։ Այսինքն աբսուրդ է, եթե դու ապրում ես վարձով տանը, եթե դու երկում ես, որ տեսա հոլովակ ուղակի նկարես, որ մի 2-3 հոգի ասեն, տես, սրանը ավելի լավներ քան, եւ կյանքդ չապրես, այսինքն չշուջագա ես, գեղեցիկ չապրես, լավ տեղեր չգնաս եւ այլն եւ այլն։ Ինչին է դա ահա։ Եվ մենք հիմա տեսնում ենք, այս տարի մենք շատ կորուստներ ունեցանք, շատ թանկ մարդիկ։ Տերասաններ կլինեին, երկիչներ, երկչուներ, դու հասկանում ես, որ կյանքը մի անգամ է տրված, այսինքն ինչ-որ մեկին ապացուցելու են ամեն ինչ, ինչ-որ որ ներքի չկա, այդ դու ինքդ քեզ ես խաբում, իսկ ռելացի մարդիկ միշտ տեսնում են։ Այսօր սերիներս վայելեք, կյանքը գեղեցիկ է, նոր ավելնոտ գումարներ եթե կկարողանաք վաստակել, տեսահոլովակ նկարեք, համերգ դրեք եւ այլն եւ այլն։ Ինձ համար այնքան ճիշտ տեղում եմ հիմա ես հոգեվոր առումով, որ ես հասկանում եմ, որ այդ ամեն ինչը իհարկե Հայաստանում չեմ եղել այդ ամեն ինչի մեջ։ Այդ էմոցիաները, այդ մրցանակ կավաշխություն, ինձ տան չտան, ում այն ինչ վերաբերվում։ Ուրեմն դենց էլ պետք է, այսինքն այդ դրանք սխալ բաներ ամառտան իրաց իմացաներին։ Ազատ Հակոբյանի ու Սուպեր Սաքոյի համատեղ աշխատանքը կարճ ժամանակում գրավեց այն հայերի ուշադրությունը, ովքեր սիրում են Կիսարաբիսը, R&B-ի եւ փոփի միախառնումը։ Սակայն խոշոր հաշվով Ազատի այս գործը մեզ ոչինչ չպատմեց տղայի մասին։ Ամերիկյան երազանքը սրտերում ապրող եւ ԱՄՆ-ի մշտական բնակություն հաստատել ցանկացողների համար Ազատի պատմությունը կարող է հետաքրքիր թվալ։ Երկիչը վերադառնում է Հայաստան։ Ազատ, դու են երկիչներից են, ինչպես ասեմ, երկաներից ես ով ողուց է բնակվում այստեղ։ Եվ մեր Հայաստանի հեռուստադիտողը ինձ թվում է, որ շատ հետաքրքրված կլինի քո այդ հարցազրույցը դիտել։ Կպատմես փոքրինչ քո առաջին քայլերի մասին, երբ սկսեցիր դես ասպարեզում։ Առաջին քայլերը շատ վաղուց են եղել, դեռ դպրոցական տարիներին։ Սկսել եմ երգել Տիգրան Հեկեկյանի երգի խմբում, հետո դորեմից հետո երկի պետական թատրոնից հետո այնց տեղափոխվեցի այստեղ։ Շատ հետաքրքիր այնց մանկություն եմ ունեցել, որովհետև այդ տարիներին, երբ որ ես 14 տարեկան էի, արդեն աշխատում էի երկի պետական թատրոնում որպես մեներքիչ, այդ իմ համար մեծ պատիվ էր ու ասենք շատ անհասկանալի, որովհետև այդ տարիներին ասենք թատրոնում երկներ Վարդգերի Վարդանյան, Զարուհի Բաբայան, Տիգրան Պետրոսյան, Ժամամ Հայկով, բոլոր ումը գիտեք, ես ասենք սենց ուջ ուրե հեխա, կա իրանց կողքնե, ետ իմ համար ուրիշ տեղեր, չու գիտեմ։ Չիշտն ասաց կան երկեր, որ իմ ընկերներ են երկում երկերը, բայց դե ամենահայտին հետ իր կարոտ երկնա, որ բոլորը ինձ ամենատեղ երկով գիտեմ, ճանաչում եմ, երկեց սկզբնական շրջան այդ երգը գրված էր երգի թատրոնի բոլոր հիմնական երգիչների կատարմամբ։ Ուղղակի այնպես ստացվեց, որ ես եկա Ամերիկա, այդ չստացվեց, բայց կա ձայնագրությունը, շատ հետաքրքիր է այդ տարբերակը։ Մի խոսքով երգեց Անի Քրիստին, հետո Աննա Խաչատրյան, հետո Վարդանյան։ Այնպես ստացվեց, որ երգը ներկայացրին Սայթնովա
մրցույթին, բայց այդ ժամանակ ես արդեն եկա ոնց որ ԱՄՆ։ Ինչ-ինչ պատճառներով չի երկեցին երկի թատրոնի ներկիչները, որովհետև այդպես է։ Մի խոսքով, երկը տվեցի Անին, որ երկի կատարի Անի Քրիստին, ու կարծում եմ լավ, շատ լավ կատարեց ու բավականին հայտնի իր դարձավ Հայաստանում այդ տարիներին։ Ամբողջ կազմով երկը երկվեց, ձայնագրվեց, ցավոք եթեր չգնաց, չհասցրեցինք, որովհետև ինչ-ինչ պատճառներով շատ սեղմ ժամկետների ընթացքում հեղինակը, Ազատ Հակոբյանը, մեկնեց ԱՄՆ-ը և երկը այդպես մնաց, դե առանց հեղինակի արդեն հեղինակն էլ բնականաբար երկել էր ընդհանուր կատարման մեջ, այդպես մնաց այդ երկը, ես խնդրեցի նրան, հենց նույնիսկ ձայնագրման ընթացքում, երբ որ միայն բոլորս երգում էինք ստուդիայում այդպես ձայնագրվելու ընթացքում, ես ինձ ասացի, «Գնի ես այս երգը վերցնեմ, մենակ երգեմ»։ Ասաց, «Հա, իհարկե, խնդիր չկա»։ Եթերներում շատ է հնչում այն կարծիքը, որ ես վերցրել եմ դա Անի Քրիստից։ Ես չեմ վերցրել դա Անի Քրիստից, ես չէի կարող վերցնել իմ երգածը ուրիշ մարդու մոտից, որովհետև այն խորի մասը վերջում, երբ որ մեծ խոր է երգում, մեծ մասը երգել եմ ես։ Անա Խաչատրյանը վերցրեց, որպեսզի երգի ինչ-որ մրցույթում։ Երգը տվեցի Աննային, որ այսինքն չտվեցի, խնդրեց, որ երգի մրցույթում, ու երգեց երևի մրցույթում, ես այն ժամանակ էստեղ էի, հետո երևի կարճ ժամանակ հետո արդեն կարդ է սահալուակը։ Երբ ու տեղյակ չէիր տեսա ալվակի մասին։ Ոչ, տեղյակ չէ, բայց Անայի կատարումն էլ հավանեցի այնպես չէ, որ շատ սիրուն էր կատարել, ուղղակի տեղյակ չէ։ Այն ժամանակ չգիտեմ ինչի, ասենք միշտ մոռանում էին իմ անունը դային, որ հեղինակը ես եմ, մի քիչ հայտնվել եմ, բայց… Այնուհետև տեսա ալվակի հայտնվելուց հետո սկսեցին տարաձայնությունները Ուտեղ եք ես դրամասին։ Ես շատ լսել եմ, բայց այդ ժամանակ, որ չեմ գտնվել Հայաստանում, շատ ափսոսվում եմ, կուզեի ներկային էի։ Երկուսին է շատ եմ սիրում, երկուսին է լավ եմ կատարել, ուղղակի չեմ անում, շուտ ոնց ստացվեց պես Հավլովակ Աննան նկարեց, բայց երկը տրված էր Անին Քրիստի, մի խոսքով, բայց երկու դեպքում է աշխատեց երկուսի համար է դետ երկ։ Մեծ ակնկալիքներով եմ գալիս, չնայած ինձ միշտ իմ ընկերները չեն ոգևորում այդ փաստի առումով, ես որ ասենք լսում են, ես Ամերիկայից ուզում գամ Հայաստան երկար ժամանակով ինչ-որ գործեր արվի, միշտ սենց մի տեսակ են վերաբերվում այդ հարցին, բայց ես գիտեմ, որ ինչ-որ բաներ կարանալու եմ անել, որ ինձ հետի գողացնել է, նույնը երաժշտության առումով ավելի այնտեղ պետք է զբաղվեմ production-ով, ասենց ասեմ, կգամ մնացած է երևի այնտեղ։ Ամերիկյան շարքի նկարահանումները սրանով չեն սահմանափակվում, փոփը աչքի մի ծայրով կհետևի ամերիկյան իրականության իրադարձություններին։ Քննարկեք այս ամենը մեր պաշտոնական կայքում և բլոգում, մենք չենք գրաքննում։ Առաջարկում ենք միանալ մեզ նաև Facebook-ում, Twitter-ում և Instagram-ում, բաց թողած բոլոր թողարկումները կրկին կարող եք դիտել YouTube-ի մեր պաշտոնական ալիքում, փոփ հանագիտանը ոչ միայն դիտում են, այլև լսում, iTunes-ով հեռարձակվող ռադիոթութով և Հայ-Ամերիկյան ռադիոպուլսով, ի դեպ կարող եք միանալ մեզ նաև նոր վիդեո
լավագույն Քիքում։ Հաղորդման հետ համագործակցում են քաղաքի լավագույն դիզայները եւ իմիջ կենտրոնը։ Եվ իհարկե hyfanat.com եւ asekosek.am կայքերը։ Իսկ մենք կրկնում ենք, որ շարունակելու ենք փորփրել հայկական շոու բիզնեսի ամենափոշոտ արխիվները եւ մերկացնելու ենք աստղերին։ Առայժմ հաղորդման գործընկերն է Ֆայի նախանուտ սրահը, հասցե Թումանյան 37։ Հաղորդման գործընկերն է Ագա Քանքանյան իմիջ կենտրոնը, հասցե Իսահակյան 14։ Հեռախոս 56 58 95։